Օրերս Մեծ Բրիտանիան հրապարակեց ուղեցույց առանց համաձայնագրի Brexit-ի պարագայում բժշկական ապրանքներ մատակարարողների համար, որով խորհրդատվություն է տրամադրվում այս ոլորտի մատակարարումների իրականացման համար։ 23 օրից լրանում է Եվրամիությունը լքելու Մեծ Բրիտանիային տրված ժամկետը, սակայն կողմերը այդպես էլ չեն եկել համաձայնության Brexit-ի հարցում։ Թե Լոնդոնը եւ թե Բրյուսելը ամեն կերպ փորձում են խուսափել պատասխանատվությունից առանց համաձայնագրի Brexit-ի եւ դրա ուշացման համար։ Միևնույն ժամանակ Brexit-ի խնդիրը շարունակում է լարված պայլ բրիտանական ներքաղաքական դաշտը, երկրի խորհրդարանի մեծամասնությունը դեմ է առանց համաձայնագրի դաշինքը լքելուն եւ կառավարությունից պահանջում է տեղեկություն տրամադրել այս ուղղությամբ կատարված աշխատանքների եւ առանց համաձայնության Եվրամիությունը լքելու հետևանքները մեղմացնելու մասին։ Կառավարությունն իր հերթին հրապարակել է լրացումներ 155 էջանոց իր զեկույցում, նվիրված առանց համաձայնության Brexit-ին, ուր անդրադարձել է այդ տեսանկյունից Brexit-ի հետ կապված սահմանային քաղաքացիության արդյունաբերության էներգետիկ ոլորտների մի շարք հարցերի։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։